Հետմինե Զեյնալյան, Սլակերյան լրատվական կայք, պարոն վարչապետ, շուտով լրանալու է հեղափոխության իրականացման 1 տարին, թեև ձեր նախորդ պատասխանի մեջ նշեցիք, որ հաճախ եք լինում ժողովրդի մեջ, շփվում եք ժողովրդի հետ, այնուամենայնիվ ձեր քաղաքական թիմը փորձել է այս ընթացքում ներքին մոնիտորինգ անցկացնել, պարզելու ժողովրդի վստահությունը ձեր և կառավարության հանդեպ, եթե իհարկե նկատի առնենք վերջին շրջանում հասարակական տարբեր շերտերի մոտ հասունացող դժգոհության ալիքը։ Շնորհակալություն։ Հայաստանում հասունացող դժգոհության ալիք չկա։ Եվ ես սա ասում եմ որպես արձանագրում, եւ մենք առաջիկա 5 տարիներին կտեսնենք Հայաստանում հասունացող դժգոհության ալիք կա թե չկա։ Եվ կներեք, պատկերացնում եք, աշխարհում չկա ոչ մի երկիր, ոչ մի երկիր, որտեղ ընտրություններից 3 ամիս հետո լրագրողը վերկեն ասուլիսի ժամանակ հարց տասի, դուք մոնիտորինգ արել եք ժողովրդի շրջանում ձեր վստահության մասին։ 3 ամիս առաջ այդ քաղաքական ուժը ընտրություններում, որը միջազգայինորեն ճանաչվել է, ազատ, արդար, միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան, ոչ մեկ չի ասում, այս ինչ տեղի ունեցավ։ 24 տարի Հայաստանի Հանրապետությունը ամեն ընտրությունից հետո ստանում էր թուքումուր, թուքումուր, եւ ասում էին, դե գիտեք, մեր ժողովրդի մենթալիտետն այդպիսի, մեր կառավարությունը լավն է, բայց մեր ժողովրդի մենթալիտետը վատն է, իրենք սիրում են կաշառ վերցնել, կեղսել, լցոնել։ Հիմա բոլոր մորը ոչ մեկ չի ասում, այդ ինչ եղավ, այդ ինչ կախարդական փայտիկ է, որ ընդամենը սենց մի գործողության արդյունքում միջազգային հանրությունը, ուր գնում ես, ասում են Հայաստանի բանը, օրինակը օրինակելի է, Հայաստանում ընտրությունները անցել են ազատ, արդար ժողովրդավարության չափանիշներին համապատասխան, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այս երկրում ընտրություններից 3 ամիս հետո չէ, մի ամիս հետո, մի շաբաթ հետո ժողովրդը, բայց ձեզ վստահում է, թե չի վստահում, այնուամենայնիվ մոնիտորինգ անում, մոնիտորինգը ընտրություններն են, այդ նույն բանը օգոստոսին էր տեղ ունեմ, չէ, բա, մինչև սեպտեմբեր, բա, զանգում էին իրար, հա, հեսա մերոնք գալիս են, հեսա մինչև սեպտեմբեր, բա, ընդե, շեֆը խոսելա շեֆի հետ, շեֆը հետո բանին ասելա, կլուսեք բոլոր հարցերը, ես նույն խոսակցությունը գնում էր, բան, գնում էր Երևանի ավագանու ընտրություններից մեկը, ընտրությունների ժամանակ, Եվ հետևյալներ, ես ուզում եմ ձեզ մի պատմություն պատմեմ, եւ որ ընտրությունների ժամանակ դես եկա քվյարկեցի եւ թռա, բան, Նյու Յորք, օթում էի այդ ողջ ընթացքում, եւ կարծում եմ ես էլ աննախադեպ իրադարձություն, երբ որ ընտրությունը տեղի ունենում, այդ մասշտաբի ու երկրի ղեկավարը գնացել է, քվյարկել է, թողել է, գնացել է։ Ու ճանապարհին տարբեր մարդիկ բան էին անում, ինձ հարցնում էին, ու մի քանի կանգառներ կար, շփումներ կան պատահական, ասում էին, իսկ ձեր կարծիքով, ասում էին, իմ քայլը դաշին քնտրություններում ինչքան ձայն կհավաքի, ասում էին, ինչ նկատի ունեք, ասում են, դե բան կհաղթի իմ քայլը դաշինքը, այս ընտրությունը, նկատի ունեին Երևանի ավագանու ընտրությունները, ասում են, լուրջ եք հարցնում, ասում էին, հա, ասում էին, բայց այդպիսի հարց ոնց է ձեր, դուք չեք տեսնում ինչ է կատարվում Հայաստանում, ասում էին, դե տեսնում են, ասում էին, որտեղ, ասում էին, Facebook-ում, եթե այսօր ընտրություններ տեղի ունենան, ես համոզված եմ, որ իմ քայլը դաշինքը հնարավոր ավելի 1%-ով հաղթի, եւ ասում եմ, այն բան գրում են, որ այ Հայաստանում, չգիտեմ, ներքաղաքական խմորումներ են, տուրբուլենտություն են, SNN-ն, այդ ամեն ինչ տեղի ունենում 3 սենյակում, եւ ես այդ 3 սենյակների տեղը գիտեմ։ Եվ այդ 3 սենյակներում գործող անձանց մի մասը արագ-արագ գալիս է, մեզ պատմում է, թե այնտեղ ինչա տեղի ունենում։ Շնորհակալություն։ Հայաստանում երբեք իրավիճակը ներքաղաքական ավելի կայուն չի եղել,
անկախության ողջ ընթացքում, կան այսօր։ Եվ սա ոչ թե ռեպրեսիվ կայունություն է, սա ժողովրդավարական կայունություն է։ Եվ թույլ տվեք ասել, որ իմ կարծիքով նաև պետք է գնահատել այն քաղաքական բովանդակային փոփոխությունը, որ այսօր Հայաստանում տեղի է ունենում, որտեղ շատ դրսևորումներ կան, որոնք իմ կարծիքով տար ընթերցման տեղիք են տալիս։ Օրինակ, նախկինում քաղաքական համակարգը ոնց է գործել։ Եղել է երկրի ղեկավար, և երկրի ղեկավարը աշխատել է, այսպես ասած, պայմանական, հազարապետերի հետ, հարյուրապետերի հետ, հիսունապետերի հետ, տասնապետերի հետ։ Այսինքն, քանի որ իշխանությունը լեգիտիմություն չի ունեցել, ինքը երկրում աշխատելու մի մեթոդ է ունեցել, ինքը խնդիր է ունեցել լուծելու, կանչել է հազարապետերին, ասել է ժողովուրդ ջան, ուրեմն ես ոլորտը, ես քան փող, ես քան բիզնես, կաֆեի տեղ, օպերայում, հիմա դուք գնացեք, պետք է սենց մի հատ հարց լուծել, հազարապետերը գնացել են, հարյուրապետերին են ասել են ես ձեզ բաժին, գնացեք այդ հարցը լուծեք, հարյուրապետերը կաչել են հիսնապետերին, էլի իրանց տալիքը տվել են, ասել են դե գնացեք տեղում կրիմինալի միջոցով, ոստիկանության, ԱԱԾ-ի, կեսին խաբելով, կեսին համոզելով, կեսին սիրաշահելով, այդ տարեք մեկին ընդունեք գործի, պետական կառավարման համակարգում, վարչության պետ կլինի, տեղակալ կլինի, կրծեր մարդ, բայց քան մարդը պետական կառավարման համակարգում ո՞նց է հայտնվել։ Հիսնապետերը կանչել են տասնապետերին, հիմա ես ողջ համակարգը փլուզված է, որտեղ իշխանությունը ուղի խոսում է ժողովրդի հետ, որտեղ իշխանության հարաբերությունը ժողովրդի հետ է, հիմա ես հազարապետերը, հարյուրապետերը, հիսնապետերը ասում են ոնց, մենք պաստորեն պրոցեսից դուրս մնացինք, պաստորեն մեր կարիքը չկա, և նրանք անընդհատ ինչ են անում, նրանք ուզում են այնպես անել, որ իշխանությունը իրանց նկատի, ասուլիսներ են անում ինչ-որ բան, դարակազմիկ, մի մասը տարբեր տակտիկաներով, կեսը ուզում է այնքան իշխանությանը հայհոյի, որ գիտի թե հին իշխանությունն է, որ կան չի ասի ախոր նման է, ինչքան էլ քո չհայհոյելու ամսվա բանը, հա ես էլ քեզ հեղափոխական բոնուս վրից 20% մի հայհոյի եղբայր, կամ քեզ ինչ երեխա բան չունես, տանեք միտեղ գործի տեղավորենք, տամոժնի բան, դատախազություն և այլն։ Հիմա այս ողջ համակարգը չկա, և այդ մարդիկ սենց ոգևորված են, և իրենք չեն, այսինքն իրենք դերևս հասկանում են, բայց մի մասը չին բռնում, որ դա այս համակարգի հոգևորքային գործընթացն է, մյուս մասին էլ պետք է դա ներկայացնել որպես ներքաղաքական տուրբուլենտություն, եկեք իրար հետ դուրս գանք փողոց, գնանք ցանկացած գյուղ, ցանկացած բնակավայր, մտնենք ցանկացած տուն, որտև չեն հասկացել մարդիկ Հայաստանում տեղի ունեցած էության, փոփոխությունների էությունը, այսօր իշխանությունը ժողովրդի բանը չի, հակառակորդը չի, և ժողովրդի մրցակիցը չի, այսօր իշխանությունը ժողովրդի մի մասն է, և այսօր մարդիկ չեն ընկալել, որ կա Հայաստանում կառավարություն, կա վարչապետ, որ ամեն քաղաքացուն ընկալում է որպես իր ընտանիքի անդամ, այդ ընտանիքի անդամների մեջ խոսակցություն էլ կլինի, բանավեճ էլ կլինի, տարընթերցում էլ կլինի, բայց դրանից իրերի վիճակը չի փոխվում, ես այսօր մեր ժողովրդին ընկալում եմ որպես, կներեք կարող է մի քիչ բան շատ սենտիմենտալ հնչի, այդ էլ հաջորդ քննադատությունը կառավարություն զգացմունքներ ունի, ո՞վ է տեսել տենց բան, ոնց վարչապետը զգացմունք, երկրի ղեկավարը զգացմունք պետք է ունենա, իհարկե ոչ, պետք է ուղեղը հանած տեղը պարկետ շարած լինի երկրի ղեկավարը, այն ինչ որ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել, և մարդիկ չեն ընկալում, որ օրինակ, այո, ես էլի կարող սենտիմենտալ թվա, բայց մեր ժողովրդին ընկալում եմ, որպես ծնող, որտեղ ժողովուրդն է ստեղծել մեզ,
Ժողովուրդն է մեզ վերցրել եւ բերել դրել այստեղ։ Եվ ես իմ ամենօրյա գործունեությունը անցնում եմ որպես իմ որդիական պարտականությունների հնարավորինս լավ կատարում մեր ժողովրդի առջ։ Հիմա նկատի ունեմ այն մարդիկ, ովքեր ասում են, «Վար, էսա թեժ փետրվար առնելու, թեժ մարտ առնելու, էս առնելու, այն առնելու, չի լինելու ոչ մի բան»։ Լինելու է, այո, երկխոսություն հանրության հետ, բայց անցյալի մնացուկները նրանք ընդամենը հոգեվարքի գործընթացի մեջ։ Շնորհակալություն։